Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Կարևոր է, ազգերի մասով ասենք, անի, այդ բան, պատկորն դա, այդ ազգելու բանը, պրոֆեսիոնալներ են, կարան համաձայն, օքեյ, համաձայն եմ։ Միգուցե պրոֆեսիոնալներ են, ես չգիտեմ, ես չեմ սիրում ասել, կարծիքներ արտահայտել անվան։ Բայց այդ պարագայում ցանկացած տեղից կարելի է հասնել։ Ցանկացած տեղից։ Ես ձեզ իմ օրինակը բերելու եմ։ Ես իմ հանրային գործունեությունը այդ կանանքի պայմաններում շարունակել եմ։ Ու բավականին գոհ եմ հանրային գործունեությունը շարունակել։ Բավականին գոհ։ Այսինքն, ելնել նրանից, որ բանը, կարա, բանը, դրսևորվի, իրանք պրոֆեսիոնալներ են, գիտեն ձևը ոնց անել, այսինքն, մենք շատ բան ձև գիտենք անել։ Բայց նախորդ անգամ մեր այն խափանման միջոցը, որը կիրառվել է մեր նկատմամբ, ի դեպ, եւս ապօրինի եմ համարում, առաջին անգամ մեզ կալանավորել է 2 ամսով։ Հիմա բանի մասին խոսք չկա, հիմա իմ մասով կխոսամ վերջում։ Բայց այդ կալանքից հետո, այդ ապօրինի կալանքից հետո, մեզ տվել են վարչական վերահսկողություն։ Եթե խոսքը խափանելու մասին է որևէ հանցագործություն, ոչ թե պատժելու մասին է, ոնց որ մեզ պատժել են, նաև այս անգամ, բայց այս անգամ աբսուրդը ավելի մեծ է։ Իմ պարագայում ես համարում եմ աբսուրդ չի դա։ Դա ուղղակի եթե սրանից հետո շարունակում չեմ անում այն գործողությունները, որ կանի ցանկացած իրանք հարգում մարդ, որի տանում են պրոստը սստալից անգամ սկսում են վերտում, ուրեմն ես ինչ չեմ անում։ Բայց դրանք անդրադառնում։ Այսինքն մենք այն ժամանակ էլ ենք, այդ խափանման միջոցը, դա խափանման միջոցը, ոչ թե պատիժ, աշխատել է խափանման միջոցը։ Աշխատել է։ Բարձր ասես 4 ամիս, երբ դա չի հիշում, կամ դա քիչ է հիշում, դրա համար կարճ տվեց սա։ 7 ամիս է իրականում։ 7 ամսով մենք զրկված ենք եղել եթեր վարելու հնարավորություն։ 7 ամսով։ Դրանից հետո բացվել է ու գրվել ու ասվել է, ես ի դեպ դրան էլ էի դեմ, ասեմ, ես դեռ դա էլ էի համարում չափազանց բարձր, մեծ, որտեղ իրականում դա մեզ մենք որևէ ձևով չենք կարի, ի դեպ ասեմ ձեզ, ես 5 անգամ պատմական դրա արդեն խոսքը քրեականացնող բան պետք է ախեցան նախաձեռնություն պետք է անի Երևանի դատախազության, ինքը գլխավոր դատախազ է, իհարկե մտնել պարլամենտ, դա այս ամսուները խոսքը քրեականացնել, ես 5 անգամ 6 տարվա մեջ անցել եմ քրեական գործերով, որից 3-ով արդարացվել եմ, մեկով կարճվել եմ գործ։ 5 անգամ տարբեր խափանման միջոցներ։ Ու իմ համար սովորական, ես արդեն մտածում եմ, այս պայմանը հիմա խոսամ նորից քրեական գործ, Ավետյանին ասել ինքն անի է քրեական գործ։ Պատմաժում առաջնում եմ նման խոսքը ու խնդրում Ուրեմն խնդրում եմ թույլ տվեք ասել։ Խնդրում եմ խոսքը ավարտում։ Պատմաժում խոսքի ընթացքում բոլորի մասին ամեն ինչ չի որ կարող է ասել։ Ես ինձ թույլ չեմ տվել երբևիցե պրոֆեսիոնալ մասնակիցների, պաշտպանների կամ նույնիսկ ներառյալներից որևէ մեկի նկատմամբ անհարգալից խոսք երբևէ պատմաժում դատարան, ոչ դատարանում, ոչ էլ դատարանից դուրս։ Ու խնդրում եմ ձեզնից, երբ որ տեսնում եք, որ մեղադրել ասում որ Ավետյանին ասեն, Ավետյանը անի, դա իմ անձի համար վիրավորական է պատմաժում դատարան։ Խնդրում եմ, որ ասեն, Իմ անձի համար վիրավորական է, որ անից հավայտեղս ստեղծել է, լսում ես, Ավետյան։ Աբսոնյան։ Իմ համար դա է Ներողություն, պատմաժան դատարան, եթե վիրավորականության մասին խոսեմ, ես էլ կարող շատ բաներից վիրավորվել։ Բառը վիրավորական չի։ Եթե բնորոշումը վիրավորական սահմաններում բառ է։ Խիստ կոռեկտության սահմաններում է պատմաժան դատարան։ Խիստ կոռեկտության, որովհետև եթե խոսում ենք վիրավորականությունից, իմ համար 2 ամիս բանտում անցկացրել ոչ մի բանի համար ամենավիրավորականն է եղել, ինչի ես կանդրադառնամ։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, վիրավորական ձևակերպումներ, եթե բառը չկա, անպարկեշտ բառ չկա, ինչպես նշում եք ձեր մեղադրանքում, մեղադրող դատախազ։ Ուրեմն ես չեմ վիրավորվում, ես էլ վիրավորվում եմ նրանից, որ դուք ինձ 2 ամիս տարել եք անիմաստ տեղը այնտեղ։ Վերաքննիչ են 10 օր հետաձգել բան, դրան էլ կանդրադառնամ, թե եք հետաձգել։ Իմ վերաքննիչից չխոսացի, չխոսացի։ Պատմական դատարան, որ համար ես արտահայտվում եմ միջադեպի մասին։ Ինչ է Աբսոնյան, դատարանին դուք մեղադրող եք, գործ չունեք։ Շատ շատ պատմաժան դատարան, ներողություն, շարունակեմ։ Ուրեմն եթե խափանման միջոցը խափանելու մասին է, ոչ թե պատժի, մենք ունենք պրակտիկ, օրինակ, պատմական դատարան, 7 ամիս գումարած 4 ամիս, շուրջ 11-10 մի տարի շուրջ մենք եղել ենք խափանման միջոցի տակ, որը բավարար չափով, բավարար չափով բոլոր ռիսկերը չեզոքացնել, ոչ թե նվազեցրել է, այլ չեզոքացրել է։ Ու այդ նույն դատավարությունն է եղել, ոչ համասեռ, ի դեպ, իմ պարագայում վիրավորականը, որ ասում են համասեռ արարքի ես արել, դրա մեջ դառնամ իմ կոշտի ժամանակ։ Շատ վիրավոր։ Ուրեմն նույն արարքի համար նույն դատախազը մեղադրում։ Տեսել եք խափանման միջոցի արդյունավետությունը պատժում։ Բոլորն են տեսել, մեր ինչ է ասած, այս գործը հանրային գործը հիմա էլ բոլորը տեսնում։ Թեկուզ պաշտպանների ձայնով, ապակիների ձայնով, բայց բոլորը տեսնում են այս գործը, տեսել են այս գործը։ Այսինքն եթե բանի մեղադրող կողմի խնդիրը խափանելն է, հավանական հանցագործությունը Բազեն Սաղաթելյանի կողմից նորից չկատարելը, ուրեմն ինքը առաջին իրենց այդ խափանման միջոցը բանում։ Բայց եթե դա տես չի, պրակտիկան ցույց է տվել հակառակը, չնայած դրան, որ առաջին ատյանի դատարանը բավականին պատկառելի եւ բավականին լավ համբավ ունեցող շատ փայլուն իրավաբան Մասիս Մելքոնյանի կողմից ինձ ուղարկեց տեղ, այդ հանգամանքները հաշվի առնել, տեղադրում, այդ է խափանման միջոց, աշխատել այս խափանման միջոցը, այս խափանման միջոցը տվել արդյունք, դրանից հետո բան չի եղել, բայց հիմա պետք է կանոնավորել։ Բայց մեկ հատ բոլորին համար սա այնքան ակնհայտ է, որ եթե դու ուզում ես իրականում խափանման միջոց կիրառել, որը կանխի նորից հանցագործել է, հարկերը մասին չենք խոսում։ Իմ համար շատ խնդար Վագեն իմ ընկերն է, Բակալովը, բացի է նորի կոլեգան, ինքը իմ ընկերն է։ Եթե ես այլև մտածեմ, որ ինքը միտք ունի ես երկրից գնալու մասին, ես այդ ընկերություն չեմ անում, որտեղ իմ համար իմ պատիվը ցանկացած հրամից, հրամանից, տարատեսակ այլ բաներից բարձր է, տղամարդկային պատիվ ամենաառաջին։ Ու այդ առումով ես չեմ էլ խոսում դրա մասին։ Բայց հանցանք չկատարել, նորից հանցանք կատարելու մասին եմ խոսում։ Չգիտեմ, ես չեմ կարող ուրիշ ենթադրություն անել, քան որ Ավետյանին ասել է, ես դրա համար եմ ասում, ես հիմա հիմնավոր դե չեմ ասում, որտեղ ինքը որպես դատախազ, իր աչքով, իր փորձով, պրակտիկայով տեսել է, որ դատարանում այս մարդկանց նկատմամբ կիրառվել է այս խափանման միջոցը, որը ամենամեղմն է եղել, այդ բանը իրաց դրած 3 ամիս քարակիզմում, եւ այդ խափանման միջոցը ամբողջությամբ բավարարել է այդ ընթացքում հանցանք, նոր հանցանք չգործել։ Իսկ վկայի մասով, պատվավոր դատարան, կխոսանք մենք, բայց ես ձեզ մի բան ասեմ։ Մենք անցնում ենք երկու դրվագով ըստ էական գործում, երկու դրվագով, երկու կոնկրետ հաղորդումով, երկու կոնկրետ հաղորդման մասին է խոսում, որը գործող վկան ասում է, որ չի տեսել։ Այս գործող վկան սրա հետ չգործում է։ Ինչ ունեն այդ մարդկանց ասել։ Այս մարդն ասում է, «Տղեկ, հարգելի քննիչ, ես չեմ տեսել այն բանը, որը մեղադրանք եք առաջադրել»։ Ինչ բան գործ է վկայի։ Բայց ո՞վ է ասել։ Ինչ գործ, ինչ ազդեցություն գործ է վկայի։ Գործ չի, գործի մասին։ Ես իմ ասում ասեմ, իմ ազդեցություն գործելու հնարավորությունների ու այս ընթացքի մասին։ Շնորհակալություն։